Արձանագրություն կազմվել է, սարքերը ստացել ենք նորմալ վիճակով, բայց մի սարքը ընթացքում արդեն սկսեց չաշխատել, մասնագետները ժամանակին եկան, փոխարինեցին նորով, հուսով ենք, որ այդ պրոբլեմ չլինի։ Ծառայության միացրել ենք, ամեն ինչ նորմալ է, սկզբնական զրոյական հաշվետվությունը նորմալնի տպել է, մի երկու հատ աշխատեց ու հետո լրվեց։ Չէ, հիմա շատ լավ է, տղեկը ամճապես զանգեցիք աջակցության կենտրոն, եկան, փոխեցին։ Ներկայացել եմ այստեղ ժամը 8:23 րոպեին, ընտրել եմ իմ տեղամասում ու ներկայացել եմ այստեղ, մինչ այժմ ոչ մի ընդրակեղձիկ, ընդրախախտում չեմ նկատել, ամեն ինչ հանգիստ է, հանդարտ մթնոլորտում։